Έλα, έλα πάτ και ένα σρούβορ. Ουσκικά, η μανάκης κακανάνουνε όφοια. Ինքը ինձ համար արդեն մեր ովունը։ Ինչ որ բան ես ասկացնում ինձ։ Ինչ ես ասում, ինչ ես ուշում։ Սեմ ինչ որ բան է աղել։ Հա աղելա։ Պապա, մի վախացրու ասա ինչ ա աղել։ Ես որոշում եմ կայացրել։ Հարից համաքանակ, ես Արտեմն եմ, ինքը իմ քուրնը, Բելա։ Բա քո անունը ի՞նչ է, որտեղ ես ապրում։ Ես ով եմ։ Բաժանորդագրվեք, սեղմեք subscribe և ձեր առջև կբացվի մեր նորագույն ծրագիրը։ Առաջինը և ֆանտաստիկ որակով կդիտեք ամենանոր սերիալները, շոուները, ֆիլմերը, կիմանաք նաև ինչ է սպասվում մոտ ապագայում։